Արցախը չի լինելու Ադրբեջանի գազում եւ շրջափակումը վերացնել, որտեղ 120,000 հոգի սովամահ են լինում։ Հեշտ է մեզ էլ կգա, Հայաստանին էլ կհասնի, եթե այդպես շարունակվի անտարբերությունը։ Հենց այդքան է։ Արցախը մերն է ու մերնալ կմնա։ Եվ որքան արդ որ ծշնամին ուզե գravel հայկական է, բայզար է, երբեք դժգուն չի եղած եւ միտի մնա մերը։ Որտեղից եք դուք? Ես Լիբանանից եմ, սպիկեր եմ, այո, Լիբանանից եմ։